Երևանում խոշոր ավտովթար է տեղի ունեցել դատախազի մասնակցությամբ։ Գիշերը 3:40-ի սահմաններում Ազատության պողոտա, Ներսիսյան, Մամիկոնյանց փողոցների խաչմերուկում բախվել են Տեսլա և Կիա մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով երկու հոգի տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Տեղում հավաքված քաղաքացիները հայտնել են, որ Տեսլայի վարորդը դատախազ է։ Վթարի մասնակիցների ինքնությունը պարզվում է։ Հայաստանում այս տարվա հունվար-հունիս ամիսներին ճանապարհատրանսպորտային 2151 պատահար է տեղի ունեցել, որոնց հետևանքով մահացել է 114 մարդ, վիրավորվել 3127-ը։ Ըստ Ազգային վիճակագրական կոմիտեի հրապարակած պաշտոնական թվերի՝ զոհվածներից 23-ը կին է, 7-ը երեխա։ Վիրավորների մեջ 409 երեխաներ են։ Ամենաշատ վթարները տեղի են ունեցել Երևանում՝ 847 դեպք, ամենակիչը Վայոց ձորում՝ 35 դեպք։ Բացահայտվել են եկեղեցիներից կատարված գողությունները, երկու անձ ձերբակալվել է։ Պարզվել է, որ եկեղեցիներից ու մատուռներից գողությունները կատարում են Արմավիր քաղաքի 30 և 38-ամյա տղամարդիկ։ Օգոստոսի 14-ին ժամը 16:50-ի սահմաններում Երևան-Երասխ ճանապարհի Շահումյան գյուղի հատվածում նրանք հայտնաբերվել ու Nissan մակնիշի մեքենայով հանդերձ տեղափոխվել են Արտաշատի բաժին։ ურთიერთპატიება და შერიგება სწორედ იმ მიზანს ეწინააღმდეგება. Վրաստանի նախկին նախագահ Միխայիլ Սաակաշվիլին սոցցանցերի իր էջում հայտարարել է աշնանը սպասվող արտաքին քաղաքական կտրուկ շրջադարձերի մասին։ Ըստ նրա, իշխող Վրացական երազանք կուսակցությունը նախապատրաստում է Ռուսաստանի հետ դիվանագիտական հարաբերությունների վերականգնում և երկրի չեզոքության հռչակում։ Նախկին պաշտոնյան նշել է նաև Աբխազիայի և Հարավային Օսիայի հետ ուժի չկիրառման համաձայնագրերի ստորագրման և երկաթուղային հաղորդակցության վերագործարկման հավանականության մասին։ Իսրայելական զինված ուժերը հարված են հասցրել Լիբանանի հարավային շրջաններին, այս անգամ թիրախավորելով Անսար ավանը։ Կրակը եղել է գյուղի բնակելի տներից մեկի ուղղությամբ, ինչն էլ հանգեցրել է ծանր հետևանքների։ Ռմբակոծության հետևանքով զոհվել է 7 մարդ, 3-ը ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ալ-Մայադին պարբերականի տվյալներով Թեհրանը կանխել է Լիբանանում Հեզբոլլայի դեմ ուղղված Սիրիայի հնարավոր ռազմական միջամտությունը։ Ըստ հրապարակման՝ Դամասկոսը Վաշինգտոնի հորդորով նախատեսել էր հարվածել խմբավորման հրթիռային կայանքներին Բեկայի հովտում, փորձելով չեզոքացնել վերջինիս ռազմական ներուժը։ Իրանական կողմը սիրիական ղեկավարությանը պաշտոնապես զգուշացրել է ռազմավարական նշանակության օբյեկտներին, այդ թվում նախագահական նստավայրին հասցվելիք հավանական հրթիռային զանգվածային հարվածների մասին։ Թեհրանն արդեն իրազեկել է տարածաշրջանային տերություններին, որ նման գործողությունները կարող են վերածվել լայնածավալ պատերազմի, որին կներգրավեն նաև իրաքյան զինված խմբավորումները։ Հուսիները 6 բալիստիկ հրթիռով հարվածել են Կարմիր ծովի ափին գտնվող Մոխա նավահանգստին։ Հարձակման հետևանքով զոհվել է անվտանգության մեկ աշխատակից, 8 մարդ ստացել է վիրավորումներ։ Հարվածից հետո ծովային հետևակի երկու զինծառայող անհետ կորած է համարվում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանի դեմ պատերազմի ֆոնին մտադիր է Հորմուզի նեղուցը շուտով հռչակել Միացյալ Նահանգների տարածք։ Նա պնդել է, որ ամերիկյան ուժերը իրականացնում են հաջող ռազմածովային շրջափակում, թույլ չտալով իրանական նավերի տեղաշարժը և դրանով իսկ հարվածելով երկրի տնտեսությանը։ Թրամփի խոսքով՝ ԱՄՆ-ն ամբողջությամբ վերահսկում է նեղուցը և առանց իրենց ցանկության ոչ մի նավ չի կարող այն հատել։ Իրանական կողմը կտրականապես հերքել է ԱՄՆ նախագահի այս պնդումները, շեշտելով, որ ռազմավարական նշանակություն ունեցող այդ ջրուղին գտնվում է բացառապես Թեհրանի լիակատար վերահսկողության ներքո։ Իրանի փոխարտգործնախարար Քազեմ Ղարիբաբադին անմիջապես արձագանքել է այս հայտարարությանը, նշելով, որ Հորմուզի նեղուցը հնարավոր չէ զավթել թվիթներով, ավիակիրներով կամ նախընտրական ելույթներով։ Իրանը չի վախենում սպառնալիքներից և չի ընկրկում ուժի ցուցադրության առաջ, ասել է փոխնախարարը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտնել է Ռուսաստանի խորքում գտնվող ռազմավարական երեք օբյեկտի խոցման մասին։ Ըստ նրա, Ֆլամինգո հրթիռներով թիրախավորվել է Ուկրաինայի սահմանից 900 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սամարայի Պրոգրես կենտրոնը։ Հարվածներ են հասցվել նաև սահմանից 700 կիլոմետր հեռավորության վրա տեղակայված ավիաբազային և նավթավերամշակման գործարանին։ Непредсказуемый ход событий ставит под угрозу Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը պաշտոնական պարզաբանումներ է պահանջել Վաշինգտոնից և Անկարայից Ուկրաինային տրամադրվող սպառազինության նոր ծրագրերի առնչությամբ։ Մատակարարվող զինատեսակների ցանկում ներառված են հրթիռներ, կասետային զինամթերք և հեռահար հրետանային համակարգեր։ Մոսկվան այս գործընթացը համարում է երկդիմի քաղաքականություն, քանի որ խաղաղության կոչերին զուգահեռ ընդլայնվում է ռազմական աջակցությունը։ Ռուսաստանը պատրաստ է բանակցությունների, սակայն մտադիր չէ սպասել ԱՄՆ-ի այսպես կոչված նվերներին և հատուկ ռազմական գործողության խնդիրները կլուծի բացառապես սեփական շահերից ելնելով, հայտարարել է Ռուսաստանի Պետդումայի միջազգային գործերով հանձնաժողովի նախագահ Լեոնիդ Սլուցկին։ Պաշտոնյան նաև շեշտել է, որ Ուկրաինայի ահաբեկչական ռեժիմը պետք է չեզոքացվի, քանի որ այն լուրջ սպառնալիք է ներկայացնում աշխարհում ռազմավարական կայունության համակարգին։ Ֆրանսիան, Գերմանիան և Մեծ Բրիտանիան նախաձեռնել են Ուկրաինայի հարցով բանակցային միասնական եվրոպական ձևաչափի ստեղծում։ Այս քայլով եվրոպական առաջատար տերությունները փորձում են կանխել Վաշինգտոնի ու Մոսկվայի միջև հնարավոր առանձին գործարքները, որոնք կարող են անտեսել Եվրոպայի անվտանգային շահերը։ Նախագծի հաջողությունը, սակայն, խիստ կասկածելի է Եվրամիության ներսում տիրող անվստահության և Լեհաստանի ու Բալթյան երկրների վերապահումների պատճառով։ Խորվաթական Դուգի Օտոկ կղզում հրշեջներն ու ջրցան ինքնաթիռները պայքարում են արագ տարածվող անտառային հրդեհի դեմ։ Կրակը արագորեն տարածվել է միջերկրածովյան դժվարանցանելի բուսածածկույթով, բարեբախտաբար շինությունների վնասման մասին դեռևս տեղեկություն չկա։ Մարոկոյի ոստիկանությունը ուժ է կիրառել հարյուրավոր միգրանտների նկատմամբ իսպանական ինքնավար Սեուտա կղզու հետ սահմանին։ Իրավապահները փակել են նրանց մուտքը դեպի Սեուտա և սկսել են անօրինական միգրանտների ձերբակալությունները։ Գրանադայում 5 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել։ Բնակիչները ստիպված են եղել գիշերը անցկացնել փողոցներում։ Զոհեր չկան, սակայն արտակարգ ծառայությունները ավելի քան 200 ահազանգ են ստացել ճաքած պատերի, փլուզումների և վնասված մեքենաների վերաբերյալ։ Իշխանությունը հորդորել է բնակչությանը հեռու մնալ վնասված շինություններից և խուսափել ոչ անհրաժեշտ ուղևորություններից։ Նախորդ օրը գրանցվել էր ևս մեկ, 3.7 մագնիտուդով նախազգուշացնող երկրաշարժ։ Ինդոնեզիայի ափերի մոտ 7.7 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել, մահացել է ավելի քան 20 մարդ։ Ըստ տեղական լրատվամիջոցների, զոհվածները երկրաշարժի պահին գտնվել են շինությունների ներսում և չեն հասցրել դուրս գալ։ Հիմնական ստորգետնյա ցնցումից հետո տարածաշրջանում գրանցվել են տասնյակ հետցնցումներ։ Երկրի մի քանի շրջաններում արձանագրվել է 1 մետրից պակաս բարձրությամբ ցունամի։ Իսպանիայում մոլեգնող անտառային հրդեհը ոչնչացրել է ավելի քան 11 հազար հեկտար տարածք, ստիպելով տարհանել շուրջ 1000 բնակչի։ Կրակը անմիջական վտանգ է ներկայացնում պատմական Սան Խուան դե լա Պենա վանական համալիրին։ Աղետի ֆոնին վանքից թանգարան են տեղափոխվել 11-րդ դարի արքաների մասունքներն ու մշակութային այլ արժեքներ։ Հազվագյուտ հյուր է հայտնվել Ուրուգվայի ափերում։ Մոտ 3 տոննայանոց ծովային փիղը դուրս է եկել ցամաք, կարծես թե մի քանի օր հանգստանալու։ Իշխանությունը հորդորել է հիացած բնակիչներին չմոտենալ, չկերակրել հսկային և չփորձել նրան վերադարձնել ջուր։ Պորտուգալացի ֆուտբոլիստ Կրիշտիանո Ռոնալդուն և Ջորջինա Ռոդրիգեսը ամուսնական պայմանագիր են կնքել իրենց պսակադրությունից մեկ օր առաջ։ Ըստ փաստաթղթի՝ նրանցից յուրաքանչյուրը շարունակելու է միանձնյա տնօրինել իր անձնական ակտիվները, որոնք ունեցել է մինչև ամուսնությունը, ինչպես նաև այն ամենը, ինչ ձեռք կբերի ապագայում։ Ընդհանուր է համարվելու և հավասարապես կիսվելու է միայն այն գույքը, որը զույգը կգնի համատեղ։ Բացի այդ, աստղային զույգը որոշել է պահպանել ազգանունները, իսկ որպես մշտական բնակության վայր նրանք ընտրել են Սաուդյան Արաբիայի մայրաքաղաք Էր Ռիադը։